Վրաստանի կրթության, գիտության և երիտասարդության նախարարությունը սահմանել է հանրակրթական դպրոցների առաջինից 12-րդ դասարանցիների էքստերն ձևով քննություն տալ ցանկացողների ծրագիրը, ցանկացողների գրանցման և քննությունների ժամկետը։ Հաղորդագրության համաձայն էքստերն քննությանը մասնակցելու ցանկություն ունեցող անձի կարող են գրանցվել 2024 թվականի սեպտեմբերի 23-ից սեպտեմբերի 27-ը, իսկ քննությունը կանցկացվի 2024 թվականի հոկտեմբերի 3-ից հոկտեմբերի 18-ը։ Քննություն հանձնելու իրավունք ունին այն անձի, որի տարիքը համապատասխանում է կամ գերազանցում է արտաքին կանոնով հանձնվելիք դասարանի սովորողների տարիքային խմբին և նա յուրացրել է նախորդ դասարանի կրթական ծրագիրը, էքստերն ձևով կրթություն ստանալու շահագրգիր չափած անձը կամ անչափած շահագրգիր անձի օրինական ներկայացուցիչը գրանցման համար սահմանված ժամկետներում դիմում է ներկայացնում ռեսուրս կենտրոն անհրաժեշտ փաստաթղթերի հետ միասին։